Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովն այսօր երկրորդ ընթերցումից առաջ քննարկեց դատական օրենսգրքում փոփոխություն կատարելու կառավարության ներկայացրած նախագծերի փաթեթը։ Գործադիրել հրամշակված նախագծով առաջարկում է ընդլայնել դատավորների պատասխանատվության կանչելու հնարավորությունները։ Պետաիրավական հանձնաժողովում հնչած մի շարք առաջարկների հետ կապված, այդպես հանրադառնամ, մասնավորապես առաջարկվել էր դատանի նախագահի և վճռաբեկ դատանի պալատների նախագահների լիազորությունների դադարեցումը առանձին կարգավորել։ Մենք կարծում ենք, որ նախագահի լիազորությունների դադարեցումը կլինի իր որպես դատավորի վարքագծի կանոնների խախտման դեպքում և համարում ենք մեր առաջարկած տարբերակը ընդունելի։ Ընդդիմադիր Լուսավոր Հայաստանից պատգամավոր Տարոն Սիմոնյանը փաստեց իրենց ներկայացրած առաջարկների գերակշիռ մասը կառավարությունը չի ընդունել։ Մենք խմբակցությունում կքննարկենք, արդյոք այդ բացական արձագանքը, որ տվել եք մեր դրույթներին, դա եթե մեր կողմից անընդունելի համարվեն, վերջում արդեն լիագումար նիստին վերջնական մեր կարծիքը կարտահայտենք։ Ուշագրավ առաջարկով հանդես եկավ հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը, ասաց, թեև հակված չի որևէ օրենք հետադարձ ուժ ունենա, այդուհանդերձ բացատրեց, որոշ դատավորներ ծանոթ լինելով մի հետ պրակտիկային, իրենց կայացրած ակտերով թույլ են տվել այնպիսի վարքագից, որով խախտվել են մարդու հիմնարար իրավունքները։ Այն դեպքերում, երբ որ դատավորը այնպիսի արարք է կատարել, որը հանգեցրել է մարդու հիմնարար իրավունքների լուրջ խախտումներին, ապա այդ արարքների նկատմամբ որևիցե ժամկետային սահմանափակում չպետք է նախատեսվի։ Իմ քայլից Արուսյակ Ջուլհակյանը հիշեցրեց, թե մինչ հեղափոխություն ինչպես են ոտնահարվել քաղաքացիների իրավունքները, հատկապես հետընտրական գործընթացներում։ Մենք այստեղ ունենք քաղաքական խնդիր, ապահովելու այն արդարությունը, որի համար քաղաքացիները 2018 թվականին դուրս են եկել փողոց, թե մենք դա ինչպես պետք է անենք, պետք է քննարկենք, հասկանանք, թե իրավական առումով դա ինչպես պետք է ձևակերպվի։ Արդարադատության նախարարն Առնվազն ներկայացված փաթեթի շրջանակում առաջարկը չընդունեց, նշելով, որ օրենքի հետադարձ ուժի հետ կապված խնդիրներ կառաջանան։ Հանձնաժողովում օրենսդրական փաթեթի քվեարկությունը տեղի կունենա երկու շաբթի։ Շողիկ Գալստյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։